Լորումարզի բազում համայնքում գյուղապետի պնդմամբ խնդիրները քիչ են։ Համայնքում 1770 բնակիչ եւ 423 տնտեսություն կա։ Գյուղի գլխավոր խնդիրը խմելու ջրի ներքին ցանցի անմխիթար վիճակն է եւ ջրի սակավությունը, որոքման ցանցը մասնակին օրոքման կարիք ունի, իսկ դպրոցը չունի սպորտահլիճ։ Մշակույթի տուն չկա, սակայն անհրաժեշտություն էլ չկա։ Պատճառն այն է, որ համայնքը մոտ է մարզկենտրոնին, գյուղում հողերը բերի չեն, հակակարգտային կայան չկա։ Մեր խնդիրը խմելու ջուրն է, որ բազմաթիվ անգամ դիմել եմ ու այդ խնդիրը լուծում չունի։ Դա ջուրը, որ խմելու համար ոչ պիտանի է, հնարավոր չի նրանից։ Մեր գյուղը մեր խնդիր չկա։ Լուսավորությունը կա, աղբահանությունը կա, փողոցների բարվոք վիճակը կա։ Նավիդել, ասենք սպորտզալ հնարավոր է, որ սպորտզալի կարիք ունենք, դպրոցը չունի սպորտզալը։ Ընդհանուր մուներ խնդիրներ են, որ մենք մեր միջոցներով կարողանում ենք լուծել։ Բազումը գազաֆիկացված է, լուսավորությունը նորմալ վիճակում է, ճանապարհները բարվոք, արտագաղթը նախկինում ավելի մեծ թվեր է կազմել, իսկ այսօր բարեբախտաբար պակասել է։ Անի Հարությունյան, Մոլորակ։